կարևոր, ամեն բանից ավելի բարձր եւ առաջնահերթ հոգեվոր կյանքի մեջ, քրիստոնեայի կյանքի մեջ դա աստվածային սերն է։ Ամեն։ Եվ այդ գլխի վերջում նա ասում է երեքն են կարևորը՝ հույսը, հավատքը եւ սերը, եւ ավելացնում է ասելով եւ սրանցից ավելի մեծը, ամենամեծը սերն է։ Երեքն են կարծես քրիստոնեայի սյուները, մեր ամեն մեկիս կյանքի հիմքերը, հիմնասյունը, այս երեք սյուների վրա մենք պիտի կառուցենք մեր հոգևոր կյանքը, հույսը, հավատը եւ սերը, բայց սրանից ամենահաստ, ամենազորավոր սյունը պիտի լինի սերը։ Ամեն։ Գիտեք ինչի համար, սիրելիներ, որովհետև նախ եւ առաջ հավատքը եւ հույսը դրանք ժամանակավոր են եւ մեզ պետք են միայն երկրի վրա։ Երբ որ մենք երկնքում կլինենք, երբ որ Տիրոջ հետ կլինենք, այնտեղ հույսի եւ հավատքի կարիք մեզ չի լինելու։ Հույսը եւ հավատքը պարգևներ են տրված մեզ մարդուն երկրի վրա օգտագործելու, երկրի վրա գործի դնելու։ Ամեն։ Մենք կանչված ենք հավատքով ապրելու, մենք կանչված ենք հույսով ապրելու, հուսալու Աստծուն, Աստծո խոսքին, վստահելու, հավատալու, գործի դնելու մեր հավատքը։ Եվ այս ամենը երկրի համար են, ժամանակավոր են։ Ամեն։ Սրանք մեզ տրված են հաղթական հոգևոր կյանք ունենալու։ Եվ տարբեր շատ ուրիշ բաների համար ես չեմ ուզում հիմա հավատքից ու հույսից խոսեմ, բայց սերը, որ մեզ տրված է Աստծուց, սերը հավիտենական է, սիրելիներ։ Եվ երկնքում հույսը եւ հավատքը վերջանալու են, այնտեղ կարիք չկա հուսալու ինչ-որ մի բանի, այնտեղ կարիք չկա հավատալու, որտեղ մենք երես առ երես պիտի տեսնենք Տիրոջը, պիտի տեսնենք հոգևոր իրականությունը, ամեն, եւ այնտեղ հավատքի կարիք չի լինելու։ Մենք տեսնելու ենք Տիրոջը եւ այն ինչ որ մենք տեսնում ենք, ել կարիք չկա դրան հավատալու։ Հավատքը միայն այն դեպքում է հարկավոր, երբ որ դու չես տեսնում ինչ-որ բան։ Ամեն։ Բայց սերը, սիրելիներ, սերը երկնքում էլ չի վերջանալու, որովհետև սերը Աստծո էությունն է։ Սերը դա երկնքի մթնոլորտն է։ Երեք հովիվը այստեղ խոսում էր Աստծո արքայության, Աստծո թագավորության մասին։ Եվ ես կասեմ, որ Աստծո թագավորության մեջ, Աստծո արքայության մեջ հիմնական արժեքը դա սերն է, սիրելիներ։ Աստծո արքայության մթնոլորտը լցված է սիրով։ Ամեն։ Աստծո էությունը հենց Աստված ինքը սեր է։ Աստվածաշնչի ամենակարճ խոսքն է, ամենակարճ համարը Աստված սեր է։ Եվ որով մենք տեսնում ենք Աստծո էությունը, թե ինչպիսին է Աստված։ Ամեն։ Աստված ունի շատ հատկանիշներ։ Մենք գիտենք, որ Աստված սուրբ է, Աստված արդար է, Աստված ողորմած է, Աստված բարեգութ է եւ շատ հատկանիշներ ունի Աստված։ Ամեն։ Բայց սիրելիներ, Աստծո էության հիմքը, Աստծո բուն էությունը սա է, որ Աստված սեր է։ Եվ Աստծո սերը ավելի բարձր է նրա բոլոր մնացած հատկանիշներից։ Եվ մենք տեսնում ենք Հովանես ավետարանի 3:16-ում գրված է, որ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ ուղարկեց իր միածին որդուն, որ ամեն նրան հավատացողը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Տեսեք, սիրելիներ, Աստված, ինչպես ասեցի, սուրբ է, Աստված արդար է, Աստված ունի տարբեր հատկանիշներ, բայց մենք տեսնում ենք, որ Աստված դրսևորեց եւ ցույց տվեց մարդկությանը իր էության ամենամեծ հատկանիշ։ Աստված երևաց, եկավ, Հիսուսը Աստծուց դուրս եկավ եւ եկավ երկիր։ Ամեն։ Աստված մարմին հագավ եւ եկավ երկիր, որ հիմքի վրա, սիրո հիմքի վրա։ Չի գրված Աստված այնքան սուրբ է, որ ուղարկեց իր միածին որդուն,
Աստված այնքան արդար էր, որ ուղարկեց, գրված Աստված այնքան սիրեց, որ ուղարկեց իր միածին որդուն։ Ամեն։ Այսինքն Աստծո սեր Հիսուսի երկիր գալու Աստված իր էությունը, իր փառքը, իր զորությունը, իր փրկությունը մարդկանց հայտնելու պատճառը Աստծո սերն էր։ Ամեն։ Եվ սերը սիրելիներ դրա համար պետք է լինի իմ եւ քո հոգեվոր կյանքի հիմնասյունը։ Մենք սրա վրա պիտի կանգնած լինենք, սրանով լցված լինենք, որտեղ սա Աստծո էությունն է։ Հիսուսն ինքը ամփոփեց ամբողջ հին կտակարանը։ Տեսեք, ամբողջ հին կտակարանը, որ մենք կարդում ենք, Մովսեսի օրենքը, մարգարեները, ամեն բան, ամեն հին կտակարանը, որ մենք կարդում ենք, Հիսուսը ամփոփեց այս երկու պատվերով. Սիրիր քո Տեր Աստծուն եւ քո ընկերոջը քո անձի պես։ Եվ ասեց այս երկուսը, երբ որ դու կատարես, ամբողջ օրենքը եւ մարգարեները ամեն բան կատարած կլինես։ Ամեն։ Եվ Հիսուսը նույնպես, երբ որ պիտի խաչվեր, աշակերտներին տվեց այս խոսքը եւ ասեց նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ամեն։ Սա Հիսուսի, սա նոր ուխտի եւ թեև հին ուխտի, որտեղ Հիսուսն ասում է, որ հին ուխտն էլ էր հիմնված սրա վրա, հին ուխտը նույնպես հիմնված էր Աստծո սիրո վրա, երկու գլխավոր պատվիրանները՝ սիրի քո Տեր Աստծուն եւ քո ընկերոջը, եւ նոր ուխտը նույնպես Հիսուսը հիմնեց սիրո վրա։ Նոր պատվիրան եմ տալիս քեզ, նոր ուխտի մեջ սիրելիս, նոր ուխտի մեջ, որ մենք Քրիստոսի հետ ունենք, մեկ պատվիրան կա ընդամենը։ Մեկ պատվիրան՝ սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Այս մեկ պատվիրանն է նոր ուխտի։ Ես եւ դու կարիք ունենք բացահայտելու եւ ճանաչելու ավելի ու ավելի Աստծո սերը։ Ամեն։ Ես ու դու, որ հիմա այստեղ նստած ենք, Աստծո սիրո դրսևորումն է։ Ամեն։ Եթե Աստված մեզ չսիրեր, մենք այսօր այստեղ չէինք լինի։ Մենք փրկված չէինք լինի։ Մենք հավիտենական կյանք չէինք ունենա։ Մենք մեր մեղքերի եւ անօրենությունների մեջ կլինեինք, մենք խավարի մեջ կլինեինք, մենք սատանայի իշխանության տակ կլինեինք, սիրելիներ։ Այն որ մենք այստեղ ենք, այն որ մենք կարողանում ենք մեր ձեռքերը բարձրացնել ու երկրպագել Աստծուն, այն որ մենք կարողանում ենք վայելել, վերապրել հոգով, անգամ մարմնով, ֆիզիկապես Աստծո ներկայությունը, նրա քաղցրությունը, դա Աստծո սիրո շնորհքն է։ Ամեն։ Եվ մենք կարիք ունենք մեր ողջ հոգևոր կյանքի ընթացքում բացահայտելու ավելի ու ավելի Աստծո սերը։ Ես կուզեմ մի տեղ կարդանք Աստծո խոսքից Ղուկասի ավետարանում մի պատմություն կա, 7-րդ գլխի 39 խոսքից կարող եք կարդալ։ Հիսուսը գնացել էր մի փարիսեցու տուն, որը հրավիրել էր Հիսուսին իր տուն։ Եվ եկեք կարդանք այս դրվագը։ Եվ փարիսեցին էլ, որ նրան կանչել էր, երբ որ տեսավ իր մտքում ասում էր. Սա եթե մի մարգարե էր, ապա կգիտենար, թե ով կամ ինչպիսի կին է, որ իրեն մոտենում է, որովհետև մեղավոր է։ Որովհետև մի մեղավոր կին եկել էր եւ Հիսուսի ոտքերն էր իր արցունքներով լվանում եւ իր մազերով սրբում էր։
Եվ 40 խոսքից եւ Հիսուսը պատասխանեց եւ ասեց. Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու։ Նա էլ ասեց. ասա վարդապետ։ Եվ ասեց. մի փող տվող երկու պարտական ուներ։ Մեկը 500 դահեկան էր պարտական եւ մյուսը 50։ Եվ երբ որ նրանք բան չունեին վճարելու, երկուսին էլ շնորհեց։ Արդ նրանցից որը ավելի կսիրի նրան։ Ասա, Սիմոնն էլ պատասխանեց եւ ասեց. ինձ այսպես է երևում, թե նա, որ նրան շատ շնորհեց, նա էլ ասեց նրան. ուղիղ դատեցիր։ Եվ դառնալով դեպի կինը Սիմոնին ասեց. տեսնում ես այս կինը, ես քո տունը մտա, իմ ոտներին դու ջուր չես տվել, բայց սա իր արտասուքով թրջեց ոտներս եւ իր գլխի մազերով սրբեց։ Դու ինձ համբույր չես տվել, իսկ սա, քանի որ այստեղ եմ մտել, ոտներս համբուրելուց չդադարեց։ Դու յուղով չոծեցիր իմ գլուխը, սա անուշահոտ յուղով օծեց իմ ոտները։ Դրա համար ասում եմ քեզ, սրա շատ մեղքերը իրան թողված կլինեն, որովհետև շատ սիրեց, բայց որին որ քիչ կթողվի, նա քիչ կսիրի։ Ամեն։ Հետաքրքիր մի պատմություն է, սիրելիներ, Փարիսեցի այս մեկը, ով հրավիրել էր Հիսուսին իր տուն, գալիս է այս մեղավոր կինը, վատ համբավ ունեցող այս կինը եւ սկսում է Հիսուսի ոտքերը իր արցունքներով լվալ եւ իր մազերով չորացնել եւ յուղով օծել։ Եվ Փարիսեցին իր մտածելակերպով զարմանում է եւ մտածում է, եթե Հիսուսը մարգարե լիներ, Աստծո մարդ լիներ, Աստծո կողմից ուղարկված մեկը լիներ, նա կիմանար, թե այս կինը ով է եւ թույլ չէր տա իրեն կպնի։ Եվ մենք տեսնում ենք Հիսուսը մի առակ եւ մի պատմություն է պատմում, որ մի մարդ ուներ, մի փող տվող մարդ, երկու պարտական ուներ եւ մեկը 50 էր պարկ, մեկը 500, երկուսին էլ շնորհեց, որ մեկը ասում ավելի շատ կսիրի այս իր պարքերը շնորհողին, եւ նա ասում նա ով 500, այսինքն ով ավելի շատ էր պարկ եւ իր այդ մեծ պարքը նրան շնորհվեց, բնականաբար ավելի շատ կսիրի այդ փող տվողին, ով իրեն շնորհեց ուղակի։ Ամեն։ Եվ Հիսուսը տեսեք հետաքրքիր մի բան ասում։ Ասում է, որ այս կինն էլ նույն կերպով շատ սիրեց, որովհետև նրա շատ մեղքերը ներվեցին։ Այսինքն այս կինը հասկացավ, սիրելիներ, մի կարևոր բան, նա հայտնություն էր ստացել Աստծո սիրո վերաբերյալ։ Եվ այս հայտնությունը մենք բոլորս կարիք ունենք ստանալու, մենք արդեն ունենք ամեն մեկս ինչ-որ չափով Աստծո սիրո հայտնությունը մեր կյանքերի մեջ, բայց գիտես, Աստծո սերը այնքան լայն է, այնքան խորն է, այնքան մեծ է, սիրելիս, որ ես եւ դու կարիք ունենք անընդհատ բացահայտելու, հայտնություն առնելու, վերապրելու, հոգով, հոգու հայտնություն ունենալու Աստծո սիրո վերաբերյալ, սիրելիս։ Ամեն, որովհետև տեսեք, որքան բարձր եղավ Աստծո սիրո մասին մեր հայտնությունը, այնքան ավելի շատ մենք կսիրենք Աստծուն։ Ես հիմա խոսում եմ ուղղահայաց սիրո մասին, բայց հետո հորիզոնական սիրուց եմ խոսելու։ Սիրիր քո Տեր Աստծուն եւ սիրիր քո ընկերոջը։ Սա նույնպես խաչի խորհուրդն է։ Խաչ ունի երկու գիծ, երկու ուղղություն, վերև, ներքև, մենք, որ պետք է սիրենք Աստծուն եւ աջ ու ձախ հորիզոնական, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, այս երկու պատվիրանը գլխավոր նույնպես խաչը իր մեջ այդ խորհուրդն է կրում։ Բայց ես մի պահ ուզում եմ խոսենք այդ ուղղահայաց սիրո մասին, մենք եւ Աստված, առաջին պատվիրանը սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, հոգով, մտքով, զորությունով, ամեն։ Եվ տեսեք, սիրելիներ, Հիսուսը բերում է մի հետաքրքիր պատմություն եւ ասում է, երբ ավելի շատ կսիրես Աստծուն, երբ որ հասկանաս, թե Աստված ինչ է արել քեզ համար։ Ամեն։ Երբ է Աստծո հայտնությունը սիրո մեզ բացվում,
Երբ որ մենք հասկանում ու գիտակցում ենք, թե Աստված ինչ է արել մեզ համար։ Եվ դրա համար Հիսուսը բերում է այս պատկերը, այս պատմվածքը, այս առակը եւ ասում է երկու մարդ կային, մեկը 50 էր պարկ, մեկը 500։ Գիտես, սրա մեջ էլ մի փագագից ասեմ սիրելիներ, այնպես չի, որ կան մարդիկ, որ շատ եւ քիչ մեղավորներ են, այնպես չի, որ կան մեծ եւ փոքր մեղավորներ, ամեն բան նրանում է, թե դու ինքդ քեզ ինչպիսին ես տեսնում, կան մարդիկ, որ իրենց տեսնում են արդար, կամ քիչ մեղավոր, փոքր մեղավորներ, եւ կան մարդիկ, որոնք ընդունում են իրենց մեղքերը եւ իրենց տեսնում են որպես մեծ մեղավորներ, ամեն։ Եվ այստեղ նույնպես այս հայտնությունը շատ կարևոր է, որովհետև երբ որ դու քեզ տեսնում ես քիչ մեղավոր, դու նույնպես քեզ տեսնում ես քիչ ներված, այսինքն Աստծո գործը այդքան էլ մեծ չես տեսնում քո կյանքում։ Դու կարող ես մտածել, դե ես այդքան էլ մեծ մեղավոր չեմ եղել, մեծ մեղքեր չեմ գործած եղել, Եվ Աստված ինձ մի քանի մանր-մունր բաներ կար դրանք ա ներել։ Այսինքն դու Աստծո սերը լիարժեք այդ դեպքում չես վերապրել քո կյանքի մեջ։ Ամեն։ Եվ տեսեք այս փարիսեցին, որ նստած էր, ոչ թե այդ կնոջից ավելի արդար էր, ավելի սուրբ էր, ավելի բարձր էր, այլ Հիսուսն ասում է դու էլ նույնպես մեղավոր բնությունը ունես ինչ որ այս կինը։ Եվ երբ որ դու ընդունես քո բնությունը, դու էլ կբացահայտես Աստծո սիրո մեծությունը։ Այս կինը ասում է շատ սիրեց, որովհետև հասկացավ, թե որքան ներվեց նրան։ Կինը շատ սիրեց Աստծուն, շատ սիրեց Հիսուսին, որովհետև հասկացավ, թե որքան մեղքերի բազմություն ներվեց նրան։ Այսինքն հասկացավ, որքան շատ է նախ եւ առաջ Աստված իրեն սիրում։ Ամեն։ Ես եւ դու պետք է հասկանանք, հայտնություն ունենանք, թե որքան է Աստված մեզ սիրում։ Եթե մինչև դու չունենաս այդ հայտնությունը, թե որքան Աստված քեզ սիրում, դու չես կարող սիրել Աստծուն։ Հովանես Առաքյալն ասում է մենք սիրենք Տիրոջը, սիրենք Աստծուն, որովհետև սկզբից նա մեզ սիրեց։ Եթե դու չես վերապրել, չես հասկացել, չես հասկանում, թե որքան է Աստված քեզ սիրում, դու չես էլ կարող սիրել Աստծուն, որովհետև սերը սիրո աղբյուրը Աստված է։ Եթե այդ աղբյուրը չի եկել քո մեջ, դու չես կարող սիրելիս արտադրել սեր։ Ամեն։ Սերը աստվածային մի հատկանիշ է։ Եթե դու չես կերակրվել, չես լցվել այդ աղբյուրից, դու չես կարող արտադրել դա։ Մարդկայնորեն դու չես կարող սեր արտադրել։ Ամեն։ Դու չես կարող այդ զգացմունքը, այդ հատկանիշը, այդ սրտի դիրքը ունենալ, եթե դու ինքդ չես ճաշակել, եթե ինքդ չես վերապրել։ Ամեն։ Դրա համար կարևոր է շատ սիրելիներ, որպեսզի մենք ունենանք Աստծո սիրո հայտնությունը։ Պողոս Առաքյալը գրում այդ մասին։ Ես չեմ հիշում հիմա որտեղ, բայց նա ասում է ես աղոթում եմ, որպեսզի դուք ասում է հասկանաք Քրիստոսի սիրո լայնությունը, խորությունը, բարձրությունը եւ մեծությունը։ Այո, սիրելիս, ես եւ դու պիտի փափագենք հասկանալու Տիրոջ սիրո մեծությունը։ Ամեն։ Գիտես, սա ոչ թե միայն մեր ապաշխարության հետ է կապված։ Մեր ամբողջ հոգևոր կյանքը ընթացքը պիտի հիմնված լինի սրա վրա, սիրելիս, սա անընդմեջ մի ընթացք է, պրոցես է, որտեղ մենք պիտի բացահայտենք Աստծո սերը։ Ամեն։ Ամեն օր, ամեն օր։ Մենք ոչ թե պիտի միայն ճաշակենք Աստծո սերը մեր ապաշխարության օրը, այլ ամեն օր մենք պիտի ճաշակենք նրա սերը, մենք պիտի տեսնենք, մենք պիտի բացահայտենք նրա սերը։ Ամեն, որովհետև ամեն օր Աստված մեզ առաջնորդում է իր սիրո մեջ։ Ամեն օր Աստված մեզ հետ է իր սիրո շնորհիվ։ Ամեն օր Աստված մեզ պաշտպանում է, օրհնում է, մեզ բժշկում է, այն ամեն օրհնությունները, այն ինչ որ գիտեք, սիրելիս, դա նրա սիրո արտահայտումն է։
Եվ նրանց կենթանի սերը ամեն օր մեր կյանքի մեջ է, մեր կյանքի վրա է, մեր անձերի վրա է, ամեն։ Հասկանում եք, սիրելիներ, ինչ եմ ասում, ես եւ դու ամփոփեմ, պետքա ունենանք Աստծո սիրո հայտնությունը։ Եվ սա մեկ անգամվա ինչ որ մի փորձառություն չպետքա լինի ապաշխարության օրը։ Մենք չպետքա հիշենք այսպես, վայ 10 տարի առաջ հիշում եմ, երբ որ ապաշխարեցի, հասկացա թե Աստված ոնց է ինձ սիրում, չէ, դա բարի է, որ հասկացել ես, բայց ամեն ժամանակ մեր հոգևոր կյանքի մեջ մենք պիտի բացահայտենք, մենք պիտի վերապրենք, մենք պիտի ճաշակենք Աստծո սիրո քաղցրությունը, որովհետև այդ աղբյուրը անընդհատ պիտի հոսի մեր մեջ։ Եվ որքան որ նա հոսի, այնքան մենք կարանք այդ աղբյուրից նաև տալ եւ փոխանցել, ամեն։ Եթե նա չհոսի, դա կչորանա քո մեջ եւ դու բան չես ունենա տալու։ Դու չես կարողանա սիրել Աստծուն։ Հիշում եք, սիրելիներ, տեսեք, այն անառակ որդու մեծ եղբայրը, ով հոր տան մեջ էր, ով ծառայում էր հորը, ով կարծես այսպես երևույթով նվիրված էր հորը, նվիրված էր Աստծուն, եկեղեցու մեջ էր, ծառայության մեջ էր, հոգևոր գործերի մեջ էր, ինչ որ վազվզոցու մեջ էր, բայց Աստծո սերը չորացած էր նրա մեջ։ Նա անում էր դա այսպես պարտականության զգացումով, նա անում էր դա որպես բեռ իր ուսերին, նա անում էր դա տրտունջով ու բողոքով, որովհետև մենք տեսնում ենք, երբ որ հայրը եկավ նրա մոտ, եւ որովհետև նա բարկացել էր, որ կրտսեր որդուն փոքր տղային հայրը ընդունել է, եւ ասեց, ես այսքան ժամանակ քեզ ծառայում եմ, բայց դու մի հատ ուլ էլ ինձ չես տվել։ Այսինքն նա ծառայում էր Աստծուն, պաշտում էր Աստծուն, երկրպագում էր, գործեր էր անում Աստծո համար, բայց չէր ճաշակել Աստծո սերը։ Պատկերացնում եք, ես կասեմ ավելի վատ վիճակում էր նա, քան փոքր որդին։ Սիրելիս, ես ու դու դրա համար, եւ հիշեք հոր պատասխանը։ Հիշում եք հայրը ինչ ասեց։ Ասեց, տղես, այն ինչը որ այսքան վաղ ասես դու չգիտես, այն ինչը որ այս տան մեջ կա, այն ինչը որ իմն է, ասես դա քոնն է։ Հայրը նրան տվեց իր սիրո հայտնությունը։ Եվ վստահ եմ, որ դրանից հետո այդ ավակ որդու կյանքն էլ փոխվեց, նրա ծառայությունը փոխվեց, նրա նվիրումը փոխվեց, նրա հաղորդակցությունը, փոխհարաբերությունը փոխվեց։ Այո, սիրելիս, երբ որ դու մոտենում ես Աստծուն, երբ որ դու փնտրում ես նրան, Աստված ինքը ուզում է բացահայտի քեզ իր սերը, որտեվ Աստված չի ուզում մենք ցանկացած ինչ որ մի բան անենք անգամ նրա համար առանց սիրո հիմքի վրա։ Որտեվ երբ որ սերը հանես, քո ծառայությունից, քո պաշտամունքից, քո զոհաբերությունից, քո տասանորդից, քո պաշտելուց, երգելուց, աղոթելուց, այն ինչ որ անում ես, եթե սերը հանես, սիրելիս, դա Աստծուն հաճելի չի։ Եթե սերը հանես, դա քո վրա բեռ է լինելու, դու հոգնելու ես, դու տրտնջալու ես։ Դրա համար թույլ տուր, որ Աստծո սերը քեզ լցնի։ Պողոս առաքյալը Կորինթացիս 13 կարդացեք տան, ասում է, եթե իմ անձս մատնեմ մահվան անգամ, իմ բոլոր ունեցվածքը ծախեմ, աղքատներին բաժանեմ, սարեր տեղափոխեմ, չգիտեմ էս անեմ, այն անեմ, ամբողջ աշխարհին, բայց սեր չունենամ, ասում է, ես ոչինչ եմ։ Ամեն, Աստծուն սիրելիս Աստված ուզում է անգամ իրեն այն ամեն ինչ որ անում ենք իր համար, դա լինի սիրուց դրդված միայն, դա լինի սիրո հետևանքը, ամեն, ոչ թե պարտականության հետևանքը, ոչ թե ուղղակի սովորությունը այդպես եմ անում, ոչ թե տրտնջալով, ոչ թե բողոքով, այլ լինի սիրո հետևանք, ամեն։ Աստված այնպես սիրեց, որ տվեց իր որդուն, Հիսուսի զոհաբերությունը Աստծո սիրո հետևանքն էր, ամեն։ Հիսուսը սիրելիներ այն ինչ որ անում էր Աստծո սիրո հետևանքն էր։ Դրա համար մենք տեսնում ենք Հիսուսը իր ծառայության մեջ անարգվեց, ծաղրվեց, մերժվեց, դավաճանվեց, գիտես ամեն բան արվեց, ցավեցրեցին, ծեծեցին, խաչեցին, բայց մենք չենք տեսնում Հիսուսի ծառայության մեջ տրտունջ, բողոք,
հոգնածություն, եւ կամ ինչ որ ասի, ես դո իզուրել եկա ասկի ձեր համար։ Այդպիսի բան մենք տեսնում ենք միայն սեր Հիսուսի ծառայության մեջ, որովհետեւ այն ինչ որ նա անում էր, նրան անարգում էին, շարունակում էր սիրել։ Նրան ծաղրում էին, շարունակում էր սիրել, նրան դավաճանում էին, շարունակում էր սիրել։ Երբ որ Պետրոսը ուրացավ, Հիսուսը եկավ Պետրոսի մոտ հարությունից հետո, հիշում եք Հիսուսի խոսքերը, մարդկայնորեն մենք կմտածենք, որ Հիսուսը կգար Պետրոսի կողքը կնստեր եւ կասեր այ տղա ես ինչ արեցիր։ Դու էիր այդ տղեն, որ կյանքդ էիր տալի իմ համար, բերդ էիր գնում իմ համար, պատրաստ էիր ամեն ինչ անելու իմ համար։ Մի հատ հավաքարարի մոտել դուխդ չհերիքեց, ասես որ իմ աշակերտն ես։ Մենք մեր մարդկային մտքով կարանք պատկերացնենք, որ այսպիսի խոսքեր կարար Հիսուսն ասեր։ Բայց գիտես Հիսուսը եկավ նստեց Պետրոսի մոտ եւ ասեց 3 անգամ նրան հարցրեց Պետրոս, արդյոք սիրում ես ինձ։ Նորից Հիսուսը խոսեց սիրուց, նորից Հիսուսը Պետրոսին հասկացրեց, որ շինիր, կառուցիր քո հոգևոր կյանքը սիրո վրա Պետրոս։ Քո իմ հետ ունեցած փոխհարաբերության հիմքը թող լինի սերը։ Եվ այդ ժամանակ ոչինչ քեզ չի կարողանա թուլացնել, տկարացնել, վախեցնել։ Ամեն։ Պողոս առաքյալն ասում է, ինչ կբաժանի մեզ Աստծո սիրուց։ Ոչինչ սիրելի, սերը ամենամեծ զորությունն է, որ գոյություն ունի տիեզերքում, երկրի վրա, որտեղ ուզում եք հասկացեք, ամենամեծ զորությունն է։ Դա Աստծո էությունն է, Աստծո բուն էությունը։ Եվ այո, ես եւ դու պետքա անընդհատ, անընդմեջ մեր հոգևոր կյանքում ճաշակենք, բացահայտենք, հայտնություն ստանանք Աստծո սիրո մասին։ Ամեն։ Մի ուրիշ տեղ կուզեմ կարդանք Հռոմեացիս 5:5 Հռոմեացիս թղթի 5:5 Ասեք, որովհետև Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու ձեռով, որ տրվեցավ մեզ։ Ալելույա։ Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով, որ մեզ տրվեց։ Այստեղ շատ կարևոր մի ճշմարտություն ենք տեսնում, որ երբ որ մենք ընդունեցինք Հիսուսին, երբ որ մենք հանդիպեցինք Աստծուն, երբ որ մենք վերստին ծնվեցինք, երբ որ Սուրբ Հոգին եկավ մեր կյանքի մեջ, սիրելիս, առաջին հատկանիշը, որ Սուրբ Հոգին բերեց մեր մեջ, դա Աստծո սերն էր։ Այսինքն Սուրբ Հոգին փոխեց մեր էությունը։ Ամեն։ Ասում է հներն անցան, Աստծո խոսքն ասում է հներն անցան, ամեն բան նոր եղավ։ Խոսքն ասում է նույնպես, որ մենք նոր արարած ենք, մեր հին մարդը մեռավ եւ մենք Քրիստոսով հարություն առանք որպես նոր արարած, ամեն, նոր էություն ունեցող մեկը։ Մենք, որ Աստծուն թշնամիներ էինք եւ ոչ որդիներ, դարձանք Աստծո որդիներ։ Ամեն, ծնվեցինք Աստծուց, մենք Ադամից ծնված էինք, մարմնից ծնված եւ մենք մեղքի եւ Սատանայի ու խավարի իշխանության տակ էինք, որտեվ Ադամը այդ իշխանությունը տվեց Սատանային, դրա համար նրանից բոլոր ծնվածները այդ իշխանության տակ են։ Բայց մենք սիրելիներ վերստին ծնվեցինք, այսինքն Աստծուց ծնվեցինք, որպեսզի լինենք Աստծո իշխանության տակ, որպեսզի նոր էություն ստանանք։ Ամեն։ Եվ ինչ է սա նշանակում, որ մեր էությունը փոխված է։ Եվ գիտեք, մենք
Դու պետք է հավատաս սրան, սիրելիս, սա շատ կարևոր է։ Ես ու դու պետք է հավատանք այս ճշմարտությանը, որ մեր էությունը փոխված է։ Այո, մեր հին մարդը փորձում է գործել մեր մեջ, փորձում է գոյություն պաշտպանել, փորձում է նորից այն հին մարդու մտածելակերպը, գործերը եւ տարբեր բաները նորից կարծես գործի դնել մեր կյանքի մեջ, բայց մենք պետք է իմանանք այս ճշմարտությունը եւ հավատանք, որ մեր էությունը փոխված է։ Քրիստոս իր կյանքը տվեց այսպես արմատական փոփոխություն բերելու համար։ Ամեն։ Քրիստոս սիրելիս չի խաչվել ուղղակի ինչ-որ մակերեսային ինչ-որ փոփոխություն բերելու։ Քրիստոս խաչվեց արմատապես մեզ փոխելու։ Ամեն։ Մենք ճյուղեր էինք ուրիշ ծառի վրա եւ կտրվեցինք եւ տնկվեցինք Քրիստոսի վրա, Քրիստոս որդատունկի վրա։ Ամեն։ Այսինքն այն աղբյուրը, որից որ մենք սնվում էինք, սիրելիս, մենք այլևս կտրված Աստծո խոսքն ասում է, մենք տնկված ենք Քրիստոս որդատունկի վրա, որպես ճյուղեր, եւ մենք հիմա սնվում ենք նրանից, մենք Աստծո որդիներ ենք դարձել, եւ մեր հայրը Աստված է։ Եվ մենք ունենք հիմա նրա բնությունը, նրա էությունը, նրա հատկանիշները։ Ամեն։ Իհարկե ասում եմ կա պայքար, որովհետև քո հին մարդը հեշտությամբ չի ուզում քեզ թողնի։ Սատանան դեռ քո հին մարդու միջոցով ուզում է իշխանություն ունենա քո վրա, որովհետև քո հին մարդը սատանայի տարածքն է, եւ նա ուզում է այդ հին մարդով նորից քեզ իշխի։ Բայց սիրելիս, մենք պիտի իմանանք, որ մենք նոր արարած ենք եւ մենք ունենք Աստծո էությունը, Աստծո բնավորությունը, Աստծո հատկանիշները։ Տեսեք, Հռոմեացիս թուղթը կարդացինք, Աստծո սերը սփռված է ձեր սրտերի մեջ, մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգու միջոցով։ Երբ որ Սուրբ Հոգին եկավ մեր մեջ, բերեց մեր մեջ Աստծո բնություն, Աստծո էությունը բերեց մեր մեջ։ Աստծո հատկանիշը բերեց մեր մեջ։ Ամեն։ Դրա համար երբ որ Հիսուսն ասում է սիրեք ինչպես ես ձեզ սիրեցի, նա չի պահանջում ինչ-որ մի անհնարին բան սիրելիս։ Հիսուսը գիտեր, որ նոր էություն է մեզ տալու, նոր արարած, փոխվելու ենք ամբողջությամբ։ Ոչ թե կես չափով, ոչ թե մակերեսից, ոչ թե միայն դրսից, մեր էությունը ամբողջությամբ փոխելու է։ Եվ դրա համար նա ասեց սիրեք միմյանց ինչպես ես ձեզ սիրեցի, որովհետև Աստծո էությունը Սուրբ Հոգին ձեր մեջ պիտի բերի, եւ այդ էությունով դուք կկարողանաք անել այն ինչ որ ես ձեզ ասում եմ։ Ամեն։ Հալելույա։ Ես եւ դու պիտի ցույց տանք, դրսևորենք այդ էությունը, որ եկել է մեր մեջ։ Ամեն։ Մենք պետք է հավատանք սրան եւ մենք պետք է դրսևորենք, ցույց տանք դա։ Աստծո սերը պիտի երևա իմ եւ քո մեջ։ Աստծո սերը պիտի դրսևորվի իմ եւ քո միջից։ Գիտես, սերը դա միայն դա զգացմունք չի, մենք բազմիցս լսել ենք, դա զգացմունք չի, դա սրտի դիրք է, դա ապրելակերպ է, դա գործողություններ են եւ գործեր են։ Ամեն։ Աստված ասում է այնպես սիրեց, որ ինչ արեց։ Որ ինչ որ մի բան արեց, չէ՞։ Աստված այնպես սիրեց եւ իր սերը ապացուցեց ինչ որ մի գործով։ Այնպես սիրեց, որ տվեց իր որդուն։ Գործնական քայլ արեց ցույց տալու իր սերը։ Հիսուսը այնպես սիրեց, որ գնաց խաչը։ Ես ձեզ սիրեցի, ասում եմ մինչև վերջ սիրեցի։ Հիսուսը գործողությամբ ցույց տվեց իր սերը։ Ամեն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ դա միայն զգացմունք չի, այլ գործողություն է։ Եվ մեր ներսից, մեր կյանքերից սիրելիներ, Աստծո սերը պիտի երևա որպես գործողություն։
որպես ապրելակերպ։ Ես ու դու Աստծո սերը պիտի ցույց տանք մեր կյանքերի մեջ։ Ես կուզեմ մի տեղ էլ կարդանք առաջին Պետրոսում գրված Հալելույա։ Առաջին Պետրոս 4-րդ գլխի 8-րդ խոսքը։ Բայց ամենից առաջ սերը սերտ ունեցեք իրար հետ, որ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Հալելույա։ Ամենից առաջ սերը սերտ ունեցեք, ամուր ունեցեք իրար հետ, որ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Օրհնյալ լինի Տերը այս խոսքի համար։ Ես եւ դու կարիք ունենք բացահայտելու Աստծո սերը, անընդհատ լցվելու եւ սնվելու այդ աղբյուրից։ Սիրելու Աստծուն եւ սիրելու մեր ընկերոջ, սիրելու մարդկանց, սիրելու մեկս մյուսին եւ դրսևորելու այդ սերը։ Ամեն։ Ցույց տալու, արտահայտելու այդ սերը։ Հիսուսը ասեց. ձեր սերը կտեսնեն եւ կճանաչեն, որ իմ աշակերտներն եք։ Հալելույա։ Գիտես, մենք տարբեր ձևի ավետարանչություններ ենք անում, չէ՞։ Դուրս են գալիս քաղաք, թերթիկներ ենք բաժանում, մարդկանց հետ խոսում ենք, վկայում ենք, եկեղեցի ենք կանչում, այստեղ հովիվներ ենք հրավիրում, կոնֆերանսներ են կազմակերպում եւ այս ամեն բաները կարծես առիթներ են ճիշտ է մարդկանց, աշխարհի մարդկանց վկայելու Աստծո խոսքը։ Այս ամենը անում ենք սիրելիներ վկայելու Աստծո խոսքը աշխարհի մարդկանց։ Եվ սա բարի է եւ մենք շարունակելու ենք այդ ամենը անել։ Մենք ահագին վաղտ այդ թերթիկների ավետարանչությունները այսպես դադարացրել էինք, բայց հիմա նորից պիտի սկսենք։ Ստրասբուրգի այն թաղամասներում, որտեղ չենք եղել, որտեղ եղել ենք, նորից պիտի անենք։ Գիտես, այս ամեն բաները մենք պիտի անենք, պիտի շարունակենք, պիտի կրկնապատկենք ու եռապատկենք։ Բայց կա նաև մի շատ զորավոր բանալի միջոց, որ Հիսուսն ինքը մեզ տվել է, սիրելիս, մի գաղտնիք, որ մեզ տվեց, աշխարհին ավետարանելու, աշխարհին ցույց տալու Աստծուն, աշխարհին ներկայացնելու Աստծուն։ Հիսուսն ասեց. ձեր սերը իրար վրա ունեցած սերը կտեսնեն մարդիկ աշխարհը դրսի եւ կճանաչեն, որ դուք իմ աշակերտներն եք, որ դուք իմն եք, որ դուք իմ ժողովուրդն եք, որ դուք Աստծո մարդիկ եք, Աստծո ժողովուրդն եք։ Աշխարհը ասեց կճանաչի, նրանք կտեսնեն եւ նրանք հայտնություն կստանան։ Անկամ ավետարանչության էլ կարիք եթե չլինի, նրանք տեսնեն եւ հայտնություն կստանան, նրանց միտքը կբացվի։ Գիտեք ինչի համար, սիրելիներ։ Ասեմ ինչի համար, որովհետեւ Աստծո սերը, Աստվածային սերը աշխարհի մեջ չկա, որովհետև այդ աղբյուրը մի հատ այդ աղբյուրից եւ այդ աղբյուրը Աստծո սիրտն է, այդ աղբյուրը Աստծո հոգին է, այդ աղբյուրը Աստծո էությունն է, Աստծո մեջ է այդ աղբյուրը եւ աշխարհում չկա դրանից, մի հատ է։ Տեսել եք ընդհանրապես աշխարհում այն ինչ որ օրինակ մի հատ է կամ երկու հատ է, ինքը շատ թանկարժեք է, չէ՞ համարվում։ Օրինակ մեքենաներ կան, որ արտադրվում են աշխարհում, դրանից մի հատ է, կամ շոր կա, որ արտադրվում է, դրանից մի հատ է, ուրիշը չկա, եւ ինքը շատ թանկ է, այն բանի համար, հենց որ մի հատ է դրանից։
Եվ Աստծո սերը, սիրելիներ, Աստվածային սերը մի հատ է, մեկ աղբյուր կա, ուրիշ աղբյուր չկա։ Աշխարհը իհարկե փորձում է կրկնօրինակել, այդ աղբյուրից դուրս փորձում են արտադրել ինչ-որ սեր, սիրո նման մի բան։ Բայց մենք բոլորս էլ գիտենք, որտեղ մենք ինքներս եղել ենք դրա մեջ։ Երբեմն մենք ինքներս հիմա էլ թույլ ենք տալիս, որ այդ կեղծը կարծես գա մեր կյանքերի մեջ, թողնելով օրիգինալը, ճշմարիտը։ Եվ մենք գիտենք աշխարհի սերը, մարդկային սերը, ամեն, որ ինքը սահմանափակ է, որ ինքը հաճախակի կեղծավոր է, որ ինքը ունի սահմաններ։ Ես սիրում եմ նրան, ով սիրում է ինձ։ Ես սիրում եմ ինչ-որ մեկին մինչև այն պահը, երբ որ նա իմ ոտքը կտրորի, երբ որ կտրորի կտեսնի իմ ողջ բարկությունը։ Գիտես, սա այդ մարդկային սիրո չափերն է, չափանիշներն է, որը որ միայն այսպես օդի է նման, միայն երևացող, միայն տեսանելի, միայն մակերեսային ու դրսևանց է, բայց ներսում օդ է, ներսում չկա ոչինչ, որովհետև միայն մեկ աղբյուր կա, որից ճշմարիտ սերը հոսում է։ Եվ դրա համար Հիսուսը գիտենալով սա, ասում էր, որ երբ որ դուք իմ սիրով, Աստծո սիրով լցված իրար սիրեք, աշխարհը կտեսնի այդ հատկանիշը, որ աշխարհում դիֆիցիտ չկա, եւ նա կիմանա, որ դուք իմոնք եք, եւ նրանք կգան դեպի ձեզ, նրանք կգան դեպի ինձ, իրենք էլ որպիսի ունենան դրանից, որպիսի իրենք էլ ձեռք բերեն այդ դիֆիցիտ բանը, որ աշխարհում չեն գտել, որովհետև գիտես, աշխարհի մարդիկ են հոգնած, իրենք էլ են այդ կեղծ սերը ցույց տալիս, եւ իրենք էլ հոգնած են, երբ որ իրենք տեսնում են ուրիշներից այդ կեղծ սերը, ամեն, եւ մարդիկ փնտրում են ճշմարիտը, օրիգինալը, որը միայն Աստծո մեջ է, որը որ ունենք ես եւ դու մեր մեջ, որտեվ կարդացինք, որ Աստծո սերը Սուրբ Հոգով դրված է մեր սրտերի մեջ, եւ մենք կարող ենք նրանց տալ ճշմարիտ Աստվածայինը, ցույց տալ աղբյուրը, թե որտեղից ենք մենք լցվում դրանով, ամեն, որտեղից ենք մենք լիցքավորվում դրանով։ Տեր Հիսուսը դրա համար մարդկային սիրո այս տարբերություններ դնում է, ասում էր, ինչ առավելություն ունեք, կունենաք, եթե միայն սիրեք նրանց, ովքեր որ ձեզ են սիրում։ Փարիսեցիներն են ասում էր դա այդպես անում, ամեն, բայց Աստծո սերը ավելի մեծ է, ավելի բարձր է, սիրելիս, ավելի բարձր է մարդկային այս կեղծ, այդ փուչ, այդ պայմանական սիրուց։ Հալելույա, փառք Տիրոջը։ Դրա համար Պետրոս առաքյալը ասում է, իրար սերտ սիրով սիրեցեք, որովհետև սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Հալելույա։ Երբ որ Աստծո սերը թույլ ես տալիս, քո սրտի մեջ գա, երբ որ թույլ ես տալիս Աստծո սերը լեցնի քո սիրտ, երբ որ դու ճաշակում ես Աստծո սերը, գիտես, դրա համար սկզբում ասացի շատ կարևոր է, որ ես ու դու ունենանք Աստծո սիրո հայտնությունը մեր կյանքերի մեջ։ Երբեմն, սիրելիներ, մենք մեր ինքնությունը հիմնված է սխալ բաների վրա, ուրիշ բաների վրա։ Մենք կարծես մեր ինքնությունը կամ ինքնահաստատումը կապում ենք մարդկանց կարծիքների վրա, մարդկանց վերաբերմունքների, մարդկանց վարվելակերպի մեր հանդեպ, ինչ են մարդիկ կարծում իմ մասին, ուրեմն ես այդպիսին եմ։ Եթե լավն են կարծում, ուրեմն լավն են, եթե վատն են կարծում, վատն եմ, կամ եւ մենք կառուցում ենք մեր ինքնությունը մարդկանց կարծիքների, մարդկանց վերաբերմունքի վրա։ Բայց շատ կարևոր է,
որպեսզի մենք կառուցենք մեր ինքնությունը Աստծո սիրո վրա։ Ամեն, որպեսզի մենք հայտնություն ունենանք, թե որքանով է Աստված մեզ սիրում։ Մենք հայտնություն ունենանք, թե ինչ գին եւ արժեք ունենք Աստծո առաջ, Աստծո համար։ Ամեն, Աստծո կարծիքը սիրելիս պետքա ամենակարևորը լինի մեզ համար եւ մեր ինքնությունը կառուցված լինի, մենք ինքնահաստատված լինենք միայն Աստծո կարծիքի վրա։ Աստծո սրտի զգացմունքների վրա, թե ինչ է Աստծո սիրտը մեր մասին մտածում, թե ինչ զգացմունք ունի Աստված դեպի մեզ։ Ամեն։ Իսկ մենք գիտենք, որ Աստծո առաջ սիրելիս ես եւ դու մեծ արժեք ունենք։ Այնքան մեծ, որ Աստված տվեց իր որդուն ամեն մեկիս համար։ Այնքան մեծ, որ Հիսուսը թափեց իր թանկ արյունը ամեն մեկիս համար։ Պետրոս այս նույն առաքյալն ասում է ոչ թե իմացեք, ոչ թե ապականացու, այսինքն ունայն փչացող ու ապականվող արծաթով ու ոսկով գնվեցիք, այլ ասում է Քրիստոսի պատվական եւ թանկ արյունով։ Հալելույա։ Գիտես Հիսուսի արյունը սիրելիս, մեկ կաթիլ արյունը ավելի մեծ գին ունի, քան աշխարհի ողջ հարստությունը։ Ամբողջ միլիարդատերների ողջ միլիարդները եթե իրար վրա էլ գումարես, Հիսուսի արյան մեկ կաթիլը չարժեն։ Եվ Հիսուսը այդ արյունով գնեց մեզ։ Հիսուսը այդ արյունը վճարեց իմ ու քո համար։ Գիտես դա ամենաբարձր գինն էր։ Ուրիշ ինչ գին վճարեին հերիք չէր լինելու մեր փրկության համար։ Մենակ Հիսուսի արյունն էր պետք մեր փրկության համար։ Բարձր գինը։ Եվ պատկերացրա ես եւ դու այնքան թանկ եղանք Աստծո համար, Աստծո սրտին, Աստծո աչքերին, որ նա չխնայեց իր արյունը, չափսոսած այդ թանկ գինը վճարել մեզ համար։ Այդքան մեծ է իմ ու քո արժեքը Աստծո առջև սիրելիս։ Եվ ես ու դու պետք է մեր ինքնությունը, մեր կյանքը, մեր ենթագիտակցությունը, մեր գիտակցությունը ամեն բան կառուցենք սրա վրա, որ ես Աստծո որդի եմ, ես Աստծո զավակ եմ եւ Աստված ինձ սիրում է։ Աստված ինձ այնքան սիրեց, որ տվեց իր որդուն։ Գիտեք, ես վստահ եմ, որ եթե մեկ մեղավոր լիներ երկրի վրա միայն, եւ մեկ մեղավոր լիներ, որ փրկության կարիք ունենար, Հիսուսը գալու էր եւ խաչվեր։ Նա չեկավ միայն նրա համար, որտեվ մեղավորները շատ էին։ Նա եկավ ամեն անհատի համար։ Ամեն։ Եվ անգամ ինքը խոսում էր իր առակներում, որ բարի հովիվը նա է, ով պատրաստ է 99-ին թողի, մեկ հոգու համար գնա, մեկ գառնուկի համար պատրաստ է իր կյանքը տա։ Այո, Հիսուսը մեկ մեղավորի համար էլ եկավ իր կյանքը տալու։ Այդքան թանկ գին եւ արժեք ունենք մենք Աստծո առաջ։ Եվ ուղղակի պետքա թույլ տանք, որ Աստված շարունակի այս հայտնությունը մեր մեջ ամեն ժամանակ բարձրացնել։ Թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին մեզ կերակրի ամեն ժամանակ այս հայտնությունով։ Ամեն։ Երբ որ դու ամեն ժամանակ կերակրվում ես այս հայտնությունով, թե ով ես դու Աստծո առաջ, դու կկարողանաս նաև սիրել մյուսներին այդ սիրով։ Ամեն, անկախ նրանից քեզ հետ սխալ կվարվեն, քեզ մի հատ թթու խոսք կասեն, քեզ կառհամարեն, կանարգեն, ինչ կարծիք կունենան, կասեն լավն ես, կասեն վատն ես։ Գիտես դու, երբ որ դու հասկանում ես, որ տիեզերքի արարիչը քո մասին ինչ կարծիք ունի, մնացած կարծիքները քիչ կարևոր են դառնում։ Ոչ թե որ դու առհամարական ես լինում, դու սիրում ես անգամ։ Դու սիրում ես նրանց, ովքեր որ քեզ կանարգեն։ Դու սիրում ես նրանց, ովքեր որ քեզ կվիրավորեն անգամ։
Եվ սա ինչ որ sense տիեզերային բաներ չեմ խոսում, սիրելի, սա իրականությունն է, որ Աստված բերել է մեր կյանքի մեջ։ Ամեն։ Էսի ֆանտաստիկ ժանրից ինչ որ բաներ չի։ Սա հոգևոր մարդու իրական կյանքն է, ընթացքն է, որով մենք որ պիտի քայլենք։ Ամեն։ Երբ որ Պետրոսը Հիսուսի հետ մեկ անգամ այս թեմայով խոսում էր, նա հարցրեց, ասեց. Տեր, քանի անգամ իմ եղբայրը եթե իմ դեմ մեղք գործի, ես ներեմ նրան։ 7 անգամ եթե ներեմ, բավական է Տեր։ Եվ Պետրոսը խոսում էր իր մարդկային այդ սիրո աղբյուրից, ինչ որ բան էր ներկայացնում Հիսուսին, իր մարդկային աղբյուրից, մարդկային այդ սիրուց, որ ես ասացի, որը պայմանական է, որը սահմաններ ունի, որը չափեր ունի։ Բայց հələ Պետրոսը մի քիչ այդ մարդկային չափերից էլ ավելի բարձր բան էր խոսում, որտեվ մարդկային չափը դժվար 7 անգամին հասնի։ Մեկ անգամն էլ է բավական, որ մարդկային այդ չափը վերջանա, ամեն։ Եվ Պետրոսը միլուց է մծածում էր Հիսուսը կասի. Մալադեց Պետրոս, ապրես, որ դու այդքան մեծ սիրտ ունես, որ 7 անգամ կարաս ներես քո եղբորը։ Բայց գիտես, Հիսուսն ասեց. Պետրոս, ես քեզ ավելի բարձր մի բան եմ առաջարկում, 70 անգամ 7 պիտի ներես։ Եվ գիտես, այստեղ հարցը ինչ որ հաշվարկների մեջ չէր, սիրելիս։ Հիսուսը խոսում էր Աստծո սիրո մասին, ագապե սիրո մասին, աստվածային սիրո մասին։ Եվ մարգարեանում էր ասելով, որ Պետրոս, ես քո մեջ եւ ամեն իմ հավատացողի մեջ Սուրբ Հոգով պիտի իմ սերը բերեմ սփռեմ ձեր սրտերի մեջ։ Եվ այդ սերը, որ ձեր մեջ կդնեմ, ինքը սահմաններ չունի, ինքը սահմանափակումներ չունի, որովհետև այդ սերը իմ ագապե սերն է, Աստծո էությունից պիտի գա այդ աղբյուրը եւ ձեր մեջ հոսի։ Եվ երբ որ դու վերապրես ու ճաշակես այդ սերը, երբ որ դու հասկանաս նաեւ թե դու որքան ես սիրված Աստծո կողմից, դու կկարողանաս առանց հաշվարկների սիրել։ Մարդկայնորեն սա անհնարին է, սիրելիս, այո, մարդկայնորեն ամեն մեկիս համար, սկսած ինձանից, անհնարին է։ Բայց մեր հավատքի առաջնորդը մարդ չի, ամեն, մեր այն նա կամ այն անձը, ում որ մենք հավատում ենք, մարդ չի։ Մեր հավատքի առաջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Այն անձը, ում որ մենք հավատում ենք, կենթանի Աստվածն է, արարիչ Աստվածը, ամենակարող Տերը, սիրո աղբյուրը։ Եվ քանի որ մենք էլ նրա որդիներն ենք, մենք ընդունել ենք նրա բնությունը մեր մեջ, նրա DNT-ն մեր մեջ, նրա ADN-ը մեր մեջ, ամեն, մենք կրում ենք մեր մեջ Աստծո արյունը, Աստծո DNT-ն, Աստծո բնությունը, էությունը, բնավորությունը, հներն անցան, ամեն բան նոր եղավ։ Այս հայտնության վրա մենք պիտի կառուցենք մեր ընթացքը, մեր փոխհարաբերությունը Աստծո հետ։ Մենք Աստծո որդիներ ենք։ Ոչ թե դա միայն տիտղոս է, ոչ թե դա միայն գեղեցիկ անուն է, սիրելիս, դա իրականություն է։ Ամեն, մենք ծնվել ենք Աստծուց։ Մենք ծնվել ենք Աստծուց, մեր մեջ արդեն նրա DNT-ն է։ Ամեն։ Երբ որ ամեն մեկիս այստեղ այդ
դնթն արյունը վերցնեն, կարան որոշեն, տեսնեն, տեսանելի է դառնում, թե մենք ֆիզիկապես ով է մեր ծնողը։ Ամեն։ Հիմա բժշկությունը կարա անի այդպիսի բան։ Այսինքն քո ներսի ինչ որ բջիջներ, ինչ որ բաներ կան քո ներսում, որոնք որ փաստում են, ցույց են տալիս, թե ումից ես դու ծնվել ֆիզիկապես։ Եվ գիտես, քանի որ մենք հոգով ծնվեցինք Աստծուց, մեր ներսում արդեն կան բաներ, որոնք պիտի փաստեն, թե ումից ենք մենք ծնվել, որոնք պիտի ցույց տան։ Դրա համար Հիսուսն ասում էր. ցույց տվեք Աստծո սերը։ Սիրեք մեկը մյուսին եւ աշխարհը կտեսնի, որ դուք իմ ժողովուրդն եք, որ դուք իմ զավակներն եք, որ դուք իմն եք։ Դրա համար Պետրոսը մենք կարդացինք ասում է. Աստծո սերը սերտ ունեցեք իրար հետ, որովհետև Աստծո սերը ծածկում է մեղքերի շատությունը, հալելույա։ Աստված սիրելիս ծածկեց մեր մեղքերի շատությունը, որովհետև սիրով նայեց մեզ վրա։ Ամեն։ Եվ շարունակում է նույնպես այդ նույն սիրով նայել։ Եվ մենք էլ մեր հերթին պետք է այդ նույն սիրով լցված նայենք մեկս մյուսին։ Ամեն։ Սա ասեմ ինդիկատորա ամեն մեկիս համար այս խոսքը, այս համարը ցուցանիշ է, ստուգելու մի ձև է։ Աստծո սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Երբ որ դու սկսում ես քո քրոջ, քո եղբոր, քո ընկերոջ մարդկանց մեջ տեսնել, շուտ նկատել սխալները, թերությունները, բացասական ինչ-որ բաները, սա ցուցանիշ պիտի լինի քեզ համար, որ սերը պակասել է քո մեջ։ Որտեվ երբ որ սերը բարձրանում է, նա ծածկում է, քո հայացքը փոխվում է, քո աչքերը փոխվում է, քո տեսողությունը փոխվում է, քո ականջները փոխվում են, քո սրտի դիրքը փոխվում է։ Սա ցուցանիշ է ինձ եւ քեզ համար։ Առաջին Պետրոս 4:8 Աստծո սերը սերտ ունեցեք իրար հետ, որտեվ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Երբ որ Աստծո սիրով ես լցված, դու այլևս չես նկատում մարդկանց թերությունները, սխալները, այլ դու սկսում ես Աստծո սիրով նայել, տեսնել, շարժվել, ապրել, եւ դու ինքդ էլ ավելի ուրախ ես լինում դրանից։ Ամեն։ Միտեղ էլ կարդամ եւ աղոթենք միասին։ Եբրայեցիս 10 10:24 Եվ զգուշանանք իրար համար դեպի սեր եւ բարի գործեր գրգռելով, հալելույա, զգուշանանք, Աստծո խոսքն ասում է զգուշանանք իրար համար դեպի ինչ գրգռելու, դեպի սեր եւ բարի գործեր գրգռելու, դեպի սեր եւ այդ սիրո արտահայտումը, որը բարի գործերն են։ Այսինքն մենք կանչված ենք սիրո մեջ քայլելու եւ զգուշանալու այդ սերը տարածելու, այսինքն մյուսներին էլ վարակելու այդ սիրով։ Գիտեք, բացասական բաները նույնպես վարակիչ են, չէ՞։ Բացասական բաները վարակիչ են, բայց աստվածային բաներն էլ են վարակիչ։ Հավատքն էլ է վարակիչ, սերն էլ է վարակիչ։
Սուրբ Հոգու զորությամբ լցված լինելն էլ ավարակիչ։ Աստծո սիրով լցված լինելն էլ ավարակիչ։ Եվ դրա համար ասում է, որ զգուշանանք, այսինքն սա մեզ կոչ է անում արթուն լինելու, սա մեզ կոչ է անում պատասխանատու լինելու եւ իրար դեպի սեր եւ բարի գործեր գրգռելու։ Հալելույա։ Այսինքն դու ունես պատասխանատվություն սիրելու եւ քո սերը նաեւ քո սիրով վարակելու, այն Աստծո սերը, որ քո մեջ է, վարակելու մյուսներին սիրելիս։ Երբ որ մեկ ուրիշը ուզում է քեզ վարակի իր բացասական կողմերով, իր տրտունջով, իր չարախոսությունով, իր թունավոր խոսքերով, իր սխալ բաներով, ուղղակի դեմ կանգնի Աստծո սիրով եւ դու նրան վարակի Աստծո սիրով, թող այն Աստծո սերը, որ քո մեջ ավելի զորավոր լինի, քան քո դիմացինի բացասական ազդեցությունը։ Ամեն։ Օրհնյալ լինի Տերը, օրհնյալ լինի Տիրոջ անունը, որ մեզ տվել է իր սերը, ամեն։ Նորից այս Պետրոսի քո խոսքերը հիշեցնեմ, եկեք կանգնենք ոտքի։ Տեսեք, նորից կուզեմ կարդամ։ Բայց ամենից առաջ, տեսեք շատ կարևոր է, ասա ամենից առաջ, ամենից առաջ, սիրելի սա շատ կարևոր է, Աստծո խոսքի մեջ ամեն մի խոսքը կարևոր է, Պետրոսն ասում է ամեն բանից առաջ սերը, ամեն բանից առաջ Աստծո սերը, հալելույա, այո ամեն բանից առաջ Աստծո սերը պիտի լինի մեր մեջ, որովհետև եթե սերը ամեն բանից առաջ չեղավ, ամեն բանի հիմքում չեղավ, այն մնացածը ինչ որ կարվի, դրանք քիչ արժեք ունեն, դրանք սահմանափակ կլինեն, դրանք ժամանակավոր կլինեն։ Եկեք ամեն բանից առաջ Աստծո սերը փափագենք մեր սրտերում։ Աստծո սիրով թույլ տանք, որ Սուրբ Հոգին այդ սերը, որ մեր մեջ է, գիտես դու ոչ թե նոր պիտի լցվես այդ սիրով, այդ սերը արդեն քո մեջ է։ Երբեմն աղոթում ենք, ասում ենք Տեր սեր տուր ինձ, Տեր իմ սերը ավելացրա, սիրելիս Աստծո խոսքը ասում է, որ արդեն Սուրբ Հոգով Աստծո սերը տրվել է քեզ, Աստված արդեն տվել է, որտեվ դու ծնվել ես նրանից, Աստված դու ժառանգել ես արդեն նրա բնությունը, ամեն։ Երբ որ մենք ֆիզիկապես ծնվում ենք, մենք ժառանգում ենք ինչ-որ բաներ մեր ֆիզիկական ծնողներից, ամեն, բնավորություն, ինչ-որ խառնված տեսքը անգամ մեր նման է ինչ-որ բաներ։ Եվ հոգուց մենք ծնվել ենք Աստծուց եւ արդեն ժառանգել ենք նրանից իր բնությունը։ Աստված ասում է արդեն ես տվել եմ Հռոմեացիս 5:5։ Թույլ տուղակի այդ աղբյուրը քո ներսում գործի։ Թույլ տուր այդ աղբյուրից, այդ աղբյուրը բարձրանա, հավատա նախ եւ առաջ դրան։ Թույլ տուր, որ դա սկսի քո մեջ, Հիսուսն ասում էր ինձ հավատացողը, ջրերի աղբյուրներ նրանց փորում կդնեմ։ Թույլ տուր, որ այդ աղբյուրը սկսի բարձրանալ եւ հորդալ քեզանից, բխել քեզանից, տեսանելի լինել քո կյանքի մեջ։ Ամեն։ Թույլ մի տուր, որ քո հին մարդը սկսի խեղտել այդ աղբյուրին։ Գիտես մի պատմություն կա Աբրահամի ժամանակ, որ գրված է, որ Աբրահամը աղբյուրներ էր, ջրի աղբյուրներ էր փորել իր հոտերի համար, իր այդ ժողովրդի համար,
Եվ ասում է, երբ որ Աբրահամը մահացավ, եկան թշնամիներ եւ այդ աղբյուրները հողով լցրեցին։ Գիտես, հողը դա մարմնի խորհուրդն է, մարմնավորության խորհուրդն է, շնչավորության խորհուրդն է։ Աստված աղբյուրներ է դրել մեր մեջ, բայց երբ որ մենք թույլ ենք տալիս, սատանան գալիս է եւ մարմնի խորհուրդով կարծես փակում այդ աղբյուրները, բայց Աստված այսօր ուզում է արթնացնի եւ բացի իր կողմից դրված աղբյուրները իմ ու քո ներսում։ Ամեն։ Աստված ուզում է, որ սիրո աղբյուրը բխի իմ եւ քո ներսից։ Դրա համար ասում է ամեն բանից առաջ Աստծո սերը սերտ ունեցեք իր հետ։ Սիրելիս, Հիսուսը հաղթեց աշխարհին սիրով։ Սերը հաղթության բանալին է։ Հաղթության գարանտիան է ամեն բաների մեջ։ Պողոսն ասում է, ով կբաժանի մեզ Աստծո սիրուց։ Մահը, կյանքը, հրեշտակները, սատանան, գիտես, դժոխքը եւ սատանան ու իր ողջ բոլոր դևերը Աստծո սիրուց ավելի զորավոր չեն։ Աստծո սերը ավելի մեծ է, քան սատանան եւ իր բոլոր դևերը։ Երբ որ դու Աստծո սիրով լցված ես, քո հաղթանակը ամեն բաների մեջ ապահովված է։ Հալելույա։ Օրհնյալ լինի Տերը, ամեն։ Հալելույա։ Այնպես որ սիրելիներ, թույլ տանք, որպեսզի Աստծո սիրո այդ աղբյուրը մեր ներսում սկսի գործել, որ այդ սերը սկսի հորդալ մեզանից։ Ամեն, որ այդ սերը ծածկի մեղքերի շատությունը։ Հալելույա, ոչ թե մարմնավոր սիրով, եւ սկսենք տեսնել թերությունները, բաց թողումները, չգիտեմ, սայթակումները, ինչ որ բաները մարդկանց մեջ, եկեղեցու մեջ, չգիտեմ, այստեղ, այնտեղ, Աստծո սիրով, սիրելիս, երբ որ Աստծո սերը թույլ տանք մեր ներսում բարձրանա, մեր հայացքը կփոխվի, մեր աչքերը կփոխվեն, մեր լեզուն կփոխվի, մեր ականջները կփոխվեն։